Ֆորտունա եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակը գլխավոր թողարկմամբ, բարև ձեզ։ Եվ այսպես լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը այս տարի էլ կանցկացնի արտագնախորհրդակցություններ, առաջինը տեղի է ունեցել Ալավերդի քաղաքում, բացի դա մարզպետը լսել է նաև քաղաքացիների խնդիրների մասին։ Մանրամասները ներկայացնում է Անահիտ Կարապետյանը։ Տարվա առաջին արտագնախորհրդակցության ուղղությունն Ալավերդին էր, լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանն այստեղ անցկացրեց Թումանյանի տարածաշրջանների համայնքների ղեկավարների մասնակցությամբ արտագնախորհրդակցություն։ Օրակարգային առաջին հարցահարկերի հավաքագրման ցուցանիշների ներվերաբերում լոռու մարզպետանի ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության Պետր Հայր Պապոյանը ներկայացնելով հարկերի հավաքագրման 2016 թվականի իրավիճակը նշեց, որ սեփական եկամուտների հավաքագրմամբ Թումանյանի տարածաշրջանը մարզային միջին ցուցանիշին զիջում է շուրջ 1.1%-ով։ Եվ արևածագ համայնքները հավաքագրման առումով առավել անպարտաճանաչներն են։ Տարբերություն նախորդ տարվա 2015 թվականին խնդրահարույց համայնքների շարքին դասվել են նաև Ճոճկան և Մեծ Այրում համայնքները, որոնք մինչև այդ կարգապա համայնքների տպավորություն էին թողել։ Փողի հարկի գծով կատարողականը տարածաշրջանը միջինում կազմել է 81.4%, որը մարզային միջին 83.3%-ի նույնպես զիջում է, այսինքն տարածաշրջանը այս ցուցանիշով է դասիջում։ Ընտրական գործընթացները ոչ մի կերպ չպետք է անդրադառնան համայնքների ղեկավարների պարտականությունների պատշաճ կատարման վրա, հորդորելով վերանայել սուրբ պարտականությունները։ Բյուջետային գործընթացն էլ օրակարգի 4-րդ հարցներ քննարկվեցին համայնքների 2017-ի բյուջեները։ Մարզպետն այստեղ էլ հորդորեց լուրջ ուշադրություն դարձնել բյուջեների ծախսային ու եկամտային մասերին, տալով որոշակի ցուցումներ։ Անդրադառնալով համայնքների զարգացման 5-ամյա ծրագրին, մարզպետն Ալբանդյանը նշեց, որ դրանք պետք է հանդիսանան համայնքների առաջիկա 5 տարիների զարգացման գլխավոր փաստաթղթերը։ Մեր խնդիրը համայնքներում տնտեսության զարգացումն է, տարբեր ճյուղեր, տարբեր ոլորտներ։ Այդ ոնց է լինում, որ համայնքներ ունենք 100%-ով մշտական կատարում են, համայնքները ունենք անընդհատ մեզ համար պրոբլեմներ են ստեղծում։ Գաղտնիքը ընդհանրապես կայանում է համայնքի ղեկավարի լավ ու վատ աշխատանքի մեջ, ուրիշ որևէ բան չկա։ Մեզ համար նույնիսկ 95-94%-ը անընդունելի է, մենք պարտավոր ենք ուղղակի մեր առջև դրված խնդիրները 100%-ով կատարել։ Օրակարգի հաջորդ հարցը վերաբերում էր գյուղատնտեսության, այս տարի եւս պետական աջակցությամբ մարզի գյուղատնտեսներին մատչելի գներով սերմացու ու պարարտանյութ կտրամադրվի։ Մինչդեռ այս հնարավորությունից չեն կարողանա օգտվել այն համայնքները, որոնք նախորդ տարիներին անպարտաճանաչ են գտնվել եւ ամբողջությամբ չեն մարել պարտքերը։ Քննարկվեցին նաեւ համապետական ընտրությունների անցկացման հետ կապված կազմակերպչական մի շարք հարցեր։ Մարզպետը նշեց, որ նախագահի անձնարությամբ ընտրական ողջ գործընթացը պետք է կազմակերպվի բարձր մակարդակով, ընտրատեղամասերի պատշաճ կահավորումից սկսած մինչեւ արկու կանոնի պատշաճ ապահովում։ Քննարկվեցին օրակարգային այլ հարցեր եւս, իսկ օրվա երկրորդ կեսին Ալավերդիում մարզպետը քաղաքացիների ընդունելություն անցկացրեց։ Նախապես հերթագրված 9 քաղաքացիներից ներկայացան 5-ը, նրանցից 2-ը դիմեցին առողջապահական, 2-ը սոցիալական խնդիրներով եւ 1-ը գործարար ծրագիր ներկայացնելու ցանկություն հայտնեց։ Մարզպետն առաջարկեց դիմումներ ներկայացնել, որոնց ուսումնասիրությունից հետո կտրվեն համապատասխան լուծումներ։ Վանաձորում էլ մարզպետ Արթուրն Ալբանդյանն այսօր լսեց քաղաքացիներին, ավելի քան 2 տասնյակ բնակիչ Վանաձորի, Գուգարքի և Սպիտակի տարածաշրջանների։ Սոցիալական աջակցության խնդրանքով եկած 11 քաղաքացու մարզպետը պատասխանատվություն հայտնեց ֆինանսական աջակցություն ցուցաբերել։ Անվճար բուժօգնություն տանալու ակնկալիքով եկած 3 քաղաքացու ևս մարզպետը դրական պատասխան տվեց, առաջարկելով համապատասխան բովանդակությամբ դիմումները ներկայացնել։ Իսկ հաբնականային կոմունալ կենցաղային հարցերով եկած բնակիչներին առաջարկվեց դիմել իրենց համայնքների ղեկավարներին։ Երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած ընտանիքների բնակապահովման ծրագրի շահառու հանդիսացած ցող քաղաքացուն էլ տրվեց պատասխան, որ մինչև 2018 թվականը խնդիրը ամբողջությամբ լուծում կունենա ու ծրագիրը վերջնականապես ավարտին կհասցվի։ Անահիտ Կարապետյան, Մելիք Օլոլյան, Համլետ Պապանյան, Արման Տիտանյան, Մոլորակ, Ալավերդի, Վանաձոր։ Շարունակում ենք թողարկումը Սուրբ Սարգսի տոնին ընդառաջ տրամադրությունը բարձր է, իսկ ինչպես պետք է վարվել, որպեսզի տոնը առավել բարեհաճ գտնվի մեր նկատմամբ, փորձել է պարզել Հերմինե Յավրյանը։ Երիտասարդների արագահաս բարեխոս Սուրբ Սարգսի տոնն այս տարի նշվելու է փետրվարի 11-ին։ Ժողովրդական սովորության համաձայն նախորդող գիշերը նրանք, ովքեր ցանկանում են իրենց ապագա կողակցին տեսնել երազում, աղի բլիթ են ուտում։ Այս տեսը ևս իր առանձնահատկություններն ունի։ Տոնին բնորոշ է նաև փոխինդով մատուցարանը դնել տանտանիքին կամ պատշգամբին և սպասել Սուրբ Սարգսի զորավարի ձյու պայտի հետքին։ Տոնին ընդառաջ ամեն տարի հայ առաքելական եկեղեցին և հատկապես Գուգարած թեմը միջոցառումների շարք է նախատեսում։ Այս ընթացքում սիրահարները աղոթում են սրբին, որ իրենց աղոթքները հասցնի առաստված, ակնկալում տեսնել հրաշքներ սիրո երազանքն իրականացնող սրբի միջնորդությամբ։
Միջոցառումների շարքը սկսվում է տոնի նախորդից, փետրվարի 10-ի երեկոյան ժամը 17:00-ին առաջնորդանի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում լինելու է հիշիր արարչիդ երիտասարդության օրերին թեմայով խոկում և միասնական աղոթք։ Մենք այս օրերի ընթացքում մշտապես մեր ուշադրության կենտրոնում երիտասարդներին ենք պահում և հենց խոկումը նվիրված է երիտասարդներին, նրանց հորդորելով իրենց կյանքի ընթացքում երիտասարդության օրերից սկսած ընդառաջ գնալ Աստծուն, իրենց կյանքի մեծ մասը նվիրել Աստվածահաճո ընթացքին, ոչ միայն Սուրբ Սարգսի տոնին բարեխոսություն խնդրելու, այլ պնդապես մեր կյանքի ընթացքում իբրև երիտասարդներ, իբրև պատաններ, իբրև մեծահասակներ խնդրել մեր սրբերի բարեխոսությունը։ Խոգման ընթացքում պատմվում են առակներ, քննարկվում են իրավիճակներ, երիտասարդները կիսվում են կարծիքներով, հոգևորականները տալիս են խորհուրդներ։ Մի շատ գեղեցիկ պատմություն կա, հինգտականում տեսնում ենք, որ երկու մարդիկ, Ենոխ և Եղիա մարմնով երկինք վերափոխվեցին, իրենք մահը չճաշակեցին։ Պատմում են, որ մի կիրակնորիա դպրոցում մի երեխա գնալով դասերի, երբ որ վերադառնում է տուն, մայրը ասում է՝ «Տղաս, այսօր ինչ ես սովորել»։ Ասում է ուսուցիչս, իսկ մի երիտասարդի մասին էր պատմում, Ենոխ քանունով, ով ամեն օր առավոտյան տանից դուրս էր գալիս, Քրիստոս նրան ընդառաջ էր գալիս, և Քրիստոսի հետ ամբողջ օրը շրջում և անցկացնում էին, երեկոյան Քրիստոս երիտասարդին ուղեկցում էր դեպի տուն և թողնում էր իր հանգիստը, հանգիստ քունը վայելելու Քրիստոսի պաշտպանությամբ, և այսպես մինչև իր կյանքի վերջին օրը, երբ որ Քրիստոս պիտի իրեն երկինք տեղափոխեր, ասում է այդ օրը երկար ճանապարհ են անցնում, երբ որ Ենոխ շրջվում և տեսնում է իր տնից շատ է հեռացել, ասում է՝ «Տեր Հիսուս, այլևս շատ եմ հեռացել»։ Քրիստոս ասում է՝ «Ոչինչ, այլևս իմ տանը պիտի գիշերես»։ Այդպես էլ մենք մեր երիտասարդներին հորդորում ենք, որ մշտապես իրենց կյանքի ընթացքում քայլեն դեպի Աստված, որ յուրաքանչյուր պարագայում դժվարությունների, փորձությունների մեջ Քրիստոս ինքը շտապի նրանց աջակցելու և իր օրհնությունը բերելու, և նաև այս ընթացքին, այս ճանապարհի ընթացքին մշտապես ունենում ենք մեր սրբերի բարեխոսությունը։ Իսկ Սուրբ Սարգիս իբրև մեր երիտասարդների բարեխոս, երիտասարդների արագահաս սուրբ, շտապելու է մշտապես մեր խնդրանքները Աստծուն հասնելու համար։ Սուրբ Սարգսի տոնին արդեն փետրվարի 11-ին ժամը 10:30-ին Սուրբ Եվան մահպատարակ կմատուցվի քաղաքի Սուրբ Սարգիս եկեղեցում, որի ավարտին կկատարվի նաև երիտասարդների օրհնություն։ Ավանդույթը ձևավորվել է Գարեգին II կաթողիկոսի քահակալության օրոք։ Պատարակի ընթացքում Սուրբ Սարգսի վարքը կարդալով տեսնում ենք այն մարդիկ, ովքեր պիտի մասնակցեն պատարակի և պիտի խնդրեն իր բարեխոսությունը, նրանց իղձերը և երազանքները պիտի շտապի կատարելու, այլ ոչ թե նրանք, ովքեր տաներում նստած պիտի աղի բլիթներ ճաշակեն, սպասեն Սուրբ Սարգսի օրհնությանն ու բարեխոսությանը։ Սուրբ Սարգիսը հստակ մեզ հուշում է, որ բարեխոսությունները մշտապես կատարում են այն դեպքում, երբ որ մասնակցում ենք պատարակի, մեր մասնակցությունն ենք բերում աղոթքով և կարողանում ենք խնդրել։ Պատարակի ավարտին ժամը 12:00-ին Գուգարաս թեմի առաջնորդարանի բակում տեղի կունենա Սուրբ Սարգսի տոնին նվիրված համերգ միջոցառում, ներկաներին կբաժանվի քաղցրաբլիթ։ Ավանդույթի համաձայն արագահաս Ջերմակ Ձիով կգա և իշնորհավորանքի խոսքը կհեղի խորհրդանշական Սուրբ Սարգիս զորավարը։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Վանաձորի տիկնիկային թատրոնը շուտով կդառնա 25 տարեկան, օրը սակայն այնտեղ տոն դարձնել չեն պատրաստվում, պատճառը շենքային վատ պայմաններն են։ Այնուամենայնիվ, ինչպես կանցնի 25-ամյակը, փորձել է պարզել Գոհար Մովսիսյանը։ Տիկների ծննդատունն է, ըստեղ են ծնվում տիկնիկները, հերոսները, մեր հեքիաթները։ Սկզբնական շրջանում կավից պատրաստում են դիմակը, դեմքը, ըստ կերպարի, ըստ պիեսի կերպարի, հետո այսպես գիպսից կաղապար ենք անում է կավի վրա, հետո պատրաստի կաղապարի մեջ արդեն փոքր թղթերով, կտոր-կտոր թղթերով դա կոչվում է պապեմաշե, այսպես հաստացում ենք, մինչև դառնում է հաստ մասը, էջից անում ենք, արդեն դեմքը նկարում ենք, բան, հետո նրանց հետո պատրաստվում է այսպես տիկնիկի գավիտ այդպես աշխատող մասը, մեջը վերանի մասը բան աշխատացնելու տեխնիկան պատրաստում ենք, սրա վրա արդեն հագցնում ենք շոր մարմինը, պատրաստում ենք մարմինը, ու հետո կարիմիկին կարում ենք շորեր, հագցնում ենք,
նկարում ենք, մազերն ենք դնում ու արդեն դառնում է տիկնիկ։ Արվեստի նկատմամբ սերն ու համապատասխան հաստիկների բացակայությունը Վանաձորի տիկնիկային թատրոնի տնօրեն Սերգեյ Մելիքյանին ստիպել են համատեղել նաև քանդակագործի, նկարչի, բուտաֆորիստի, ինչպես նաև դերձակի գործառույթները։ Թատրոնը հիմնադրվել է 1992 թվականին, գործունեություն ծավալել 94 թվականից։ Հետ երկրաշարժան և հետ պատերազմյան շրջանում թատրոնը նպատակ դրեց դառնալ վանաձորցի փոքրիկների ժամանցն ու զվարճանքն ապահովող վայր։ Քաղաքային իշխանության կողմից հատկացված շենքը ժամանակին պարզապես ծաղկի սրահ էր, որ մեկ տարվա շինարարական աշխատանքի ու վերակառուցման արդյունքում շահագործման հանձնվեց արդեն որպես տիկնիկային թատրոն։ Առաջին բեմականացումը ավանդույթի համաձայն Հովհաննես Թումանյանի «Շունն ու կատուն» մյուզիքլներ, որը եւ լայն արձական գտավ հանրության շրջանում։ Թատրոնը ելույթներ է ունեցել ոչ միայն Վանաձորում եւ Լոռու մարզի համայնքներում, այլև Երևանում, Հանրապետության բազմաթիվ այլ համայնքներում, Արցախում, Թբիլիսիում, Վրաստանի հայաբնակ համայնքներում։ Փարիզի Բոհեմ կամերային թատերախմբի հրավերով Թումանյանի հեքիաթները ներկայացվել են Փարիզի, Մարսելի, Լիոնի, Ֆրանսահայ մանուկներին, ինչպես ազգային բանակը Վանաձորի տիկնիկային թատրոնն էլ այս տարի տոնում է հոբելյանական 25-ամյակը։ Մենք միշտ երազել ենք նման հոբելյանների, նախապատրաստվեցինք 10-ամյակին չկարողացանք անել պայմաններից դուրս գալով, 20-ամյակին նույնպես, 25-ամյակին առավել այսօր հիմի չկա ոչ մի հնարավորություն։ Մինչև այսօր մենք բեմադրել ենք շուրջ 48, ինչպես հայ, այնպես էլ ռուս և արտասահմանյան այլ հեղինակի գործեր, հեքիաթներ։ Մեր հիմնական խաղացանկը հայկական հեքիաթներն են, Թումանյանի գրեթե բոլոր հեքիաթները մենք բեմադրել ենք, տարին սպասարկում ենք շուրջ 6000 ավելի նայած տարի, ավելի երեխաներ, չնայած գնալով երեխաների թիվը պակասում է հասկանալի պատճառներով, բայց ամեն դեպքում մենք աշխատում ենք, տարին բեմադրում ենք 2-3 բեմադրություն գումարած տարեմուտի հանդես ներկայացումները, որը կատարվում է ոչ միայն տիկնիկներով, նաև կենտանի պլանով։ Բազմաթիվ անգամ եղել ենք տարբեր տեղեր հյուրախաղերի, Հայաստանի գրեթե բոլոր մարզերում ենք հյուրախաղերով ելույթներ ենք ունեցել, Վրաստանի հայաբնակ համայնքներում ենք եղել, թատրոնը նաև Փարիզում է եղել։ 25-ամյա գործունեության ընթացքում թատրոնի շենքը բազմիցս մասնակի վերանորոգվել է, իսկ վերջին տարիներին բարերարի աջակցությամբ ամբողջությամբ վերականգնվել է տանիքը։ Այսուհանդերձ թատրոնում այսօր էլ խնդիրների պակաս չի զգացվում։ Այստեղ առանց բացառության ամեն մի անկյունում խորհրդային տարիների շունչն է զգացվում։ Իսկ 200 տեղանոց դահլիճը բետոնե հատակով ու անձրևաջրերից խունացած պատերով որքան էլ ջերուցվում է, այնուամենայնիվ փոքրիկ հանդիսականների համար պայմանները մեղմասած բարենպաստ չեն։ Դալիճի ատորները 80 ականների կինո գյուղերի կինո կլուբներ կային, նրանց փայտե երկաթե ատորներն են, երեխան որ ատորի վրա շուռ է գալիս, այդ ճռճռոցը արդեն խանգարում է ներկայացման, այլ չեմ ասում սալապատ հադակները, որ երեխաներին մի կերպ մենք կարողանում ենք օդը տակացնել, բայց ոտքերը մրսում են։ Տիկնիկային թատրոն պահելը այսօրվա պայմաններում շատ թանկ հաճույք է, ասում է մարզի միակ տիկնիկային թատրոնի տնօրենը։ Աշխատակիցների թիվը տարիների ընթացքում 26-ից հասել է 10-ի, որոնք վճարվում են համայնքային բյուջեից, իսկ թատրոնը հազիվ տնտեսական և բեմադրական ծախսերն է կարողանում հոգալ։ Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, ինչպե՞ս եք։ Սուսաննա Մարգարյանը հիմնադրման օրվանից թատրոնում որպես տիկնիկավար է աշխատում, 25 տարվա ընթացքում բազմաթիվ կերպարներ է կերտել, Օֆոֆիկի կերպարը 2 տարի առաջ է ծնվել ու դարձել երկարամյա տիկնիկավարի ամենասիրելին։ Շատ բարի է, ավելի շատ ինձ հիշեցնում է Կարլսոնին, իմ մանկության մուլտիկներից մեկին, որ ես խաղում եմ, ինձ թվում է Կարլսոնն է ինձ մոտ, ինքն էլ ասում քաղցրեղեն, համով ուտելիքներ, չէ՞։ Ես իրան շատ եմ սիրում, շատ։ Լիլիթ Հարությունյանը թատրոնի համեմատաբար երիտասարդ կադրերից է, մոտ 10 տարվա աշխատանքային փորձ ունի։ Կերտել է ինչպես կենդանիների, աղջիկների, այնպես էլ տղաների կերպարներ, սիրված կերպարներից է Հենզելը։ Տիկնիկավարի խոսքով անսահման բարի ու քրոջ նկատմամբ չափազանց հոգատար կերպարը նաև փոքրիկներն են շատ սիրում։ Փոքրիկներին չեն կարող խաբել, փոքրիկը հավատում է նրան, ինչ որ տեսնում է, իսկ մեծերին թեկուզ ժեստի, դիմախաղի միջոցով կարող ես ինչ-որ մի բան խաբել իբր թե, բայց հատկապես տիկնիկով ու հատկապես երեխաներին հնարավոր չէ, այնքան անկեղծ են մեր տիկնիկները, այնքան հավատում են, այնքան կյանք կա տիկնիկների մեջ, որ երեխաները հենց առաջին րոպեներից շատ սիրում են մեր տիկնիկներին և հավատում են անկեղծ նրանց։ Բարև ձեզ,
Ես գայլն եմ, գայլը, որը չգիտես ինչու երեխաների կողմից սիրված է։ Համլետ Գյուրզադյանը, ինչպես ինքն է ասում, տիկնիկային թատրոնին անհիշելի ժամանակներից է կապված, բայց աշխատել սկսել է վերջերս։ Տիկնիկավար դերասանը ուժերը փորձում է նաև որպես ռեժիսոր, արդեն իսկ մի շարք բեմադրությունների հեղինակ է։ Չգիտեմ, ռեժիսորները ունեն թե չունեն ամենասիրելի բեմադրություն, բայց ես չունեմ։ Ես սիրում եմ բոլորը, որովհետև ես նրանց մեջ դնում եմ հոգի, ուժ, սեր, եւ որ ամենակարևորն է, իմ բեմադրություններում առաջին հերթին գնում է սովետական ժամանակների մուլտֆիլմի պրինցիպները, այսինքն ես աշխատում եմ այնպես բեմադրել, որպեսզի երեխաներն այլիս կենթանի մուլտֆիլմ տեսնեն։ Չնայած ցուրտ պայմաններին, տիկնիկային թատրոնում փորձեր են ընթանում։ Այս տարվա առաջին բեմականացումը հանդիսատեսի դատին կհանձնվի մարտի վերջին։ Կվերաբեմադրվի տասնամյակ առաջ խաղացանկում տեղ գտած Պուշկինի «Տերտերն ու Բալդի ծառան» պիեսը։ Գոհար Մովսիսյան, Մոլորակ։ Սպասվող եղանակի մասին տեղեկությունները Վարկյաններ Անձեռնա Անտոնյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարի ցտեսություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Eva Dent Ստոմատոլոգիական կլինիկան։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում փետրվարի 10-ին առանձին շրջաններում 11-ից 14-ը շրջանների զգալի մասում սպասվում է թույլ ձյուն։ Քամինի հյուսիսարևելյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, օդի ջերմաստիճանը 10-ի գիշերը կբարձրանա 2-ից 4 աստիճանով, այնուհետև ապես չի փոխվի։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 9-ը ցերեկը մինչև 4 աստիճան ցուրտ, այստեղ հնարավոր են տեղումներ ձյան տեսքով։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 3 աստիճան ցուրտ, այստեղ սնդիկիսյուն նարավոտյան ժամանին կգրանցի 1 աստիճան ցուրտ։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 8 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 3 աստիճան տաքություն, այստեղ խամուշ գնացում է կանխատեսվում մինչև 15 մետր վարկյան արագությամբ։ Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 2, ցերեկը մինչև 4 աստիճան տաքություն։ Առավոտյան կդիտվի առանց տեղումների եղանակ, օրվա երկրորդ կեսին կդիտվեն տեղումներ ձյան տեսքով։ Մարզկետրոնում գիշերը սպասվում է 3 աստիճան ցուրտ, սնդիկիսյուն առավոտյան ժամանին կգրանցի 6 աստիճան տաքություն։ Վանաձորում օրվա ընթացքում հնարավոր են տեղումներ ձյան տեսքով։ Երևանում փետրվարի 10-ին սպասվում է ամպամածություն, առանձին հատվածներում հնարավոր որը թույլ ձյուն, 11-ից 14-ը ժամանակար ժամանակ սպասվում է թույլ ձյուն։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 11, ցերեկը մինչև 2 աստիճան ցուրտ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան փակ և դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Փակ են H38 ավտոճանապարհի Բերդ ճամբարակ հատվածի 10-ից 55-րդ կիլոմետրը, M10 ավտոճանապարհի Վարդենյաց Լեռնանցքում 10-ից 15-րդ կիլոմետրը, M2 ավտոճանապարհի Տիգրանաշենի Ոլորաններում, M11 ավտոճանապարհի Սոտքար Վաճառ հատվածում տեղտեղ առկա է մերկասարույց։ Տավուշի Արարատի մարզերում Սյունիքի մարզի Քաջարան քաղաքում և Սիսիան Գորիս ավտոճանապարհին առկա է մառախուղ։ Վայոցձորի մարզում տեղում է ձյուն։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Զմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար անվաշխտաների կիրառման դեպքում։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։